Միամդերներ Հիսուս Քրիստոս ամեն, հայրներ, օրենքինս 2026 թվականի սեպտեմբեր ամսին նախատեսվում է հրավիրել եկեղեցական ներկայացուցչական ժողով, որի օրակարգին եւ կազմակերպչական հարցերին է անդրադարձել մարտի 10-ից 13-ը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Նորին Սուրբոցություն Տեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ հրավիրված Գերագույն հոգևոր խորհրդի ժողովը։ Երրորդյա աշխատանքի ավարտին հրապարակվել է հայտարարություն, որում Գերագույն հոգևոր խորհուրդը դատապարտում է Հայաստանի Հանրապետության իշխանությունների կամայական խտրական գործողությունները հայոց եկեղեցու եւ եկեղեցականների նկատմամբ իրականացվող հալածանքները, ինչպես նաեւ պետական լծակների գործադրմամբ եկեղեցու գործունեությանը խոչընդոտելն ու եկեղեցական կյանքին ապօրինի միջամտելու փորձերը։ Գերագույն հոգևոր խորհուրդը մերժելի է նկատել նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից Եվրոպական խորհրդարանում 2026 թվականի մարտի 11-ի ելույթում հայոց եկեղեցու եւ եկեղեցականության հասցեին հնչեցրած մեղադրական շինծու վերագրումները, օտար ազդեցության գործակալ, պատերազմի կուսակցություն եւ այլն, որով ակնհայտորեն փորձ է արվում արդարացման հիմքեր ստեղծել եկեղեցու նկատմամբ Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից իրագործված անօրեն գործողությունների եւ ծրագրվող հետագա բռնաճնշումների համար։ Այսօր վաղ առավոտյան Հայաստանի քննչական կոմիտեին հրավիրվել Մայրաթոր Սուրբ Էջմիածնի բարձրաստիճան 4 հոգևորականներ։ Գոգարած թեմի առաջնորդ Հովնան եպիսկոպոս Հակոբյանը, Սյունյաց թեմի առաջնորդ Մակար եպիսկոպոս Հակոբյանը, Մայրաթորի վարչատնտեսական բաժնի տնօրեն Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը եւ Հայկազուն arczepiskopos Նաջարյանը նախընթաց օրերին մասնակցում էին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում գումարված Գերագույն հոգևոր խորհրդի ժողովին։ Նրանք քննչական կոմիտեին ժամանել անմիջապես ժողովի ավարտին։ Հիշեցնենք, որ գործը վերաբերում է նախկին հոգևորական Արման Սարոյանի հայցի հիման վրա կայացված դատական ակտը չկատարելու մեղադրանքին։ Հիշյալ գործով քննչական կոմիտեում հարցաքննվել են նաև Գերագույն հոգևոր խորհրդի ժողովի աշխարհիկ անդամները։ Եպիսկոպոսները կապվել են իրենց պաշտպանների հետ, տեղեկացրել են, որ այսպիսի հեռախոսազանգով այսպիսի ծանոթություններ են ստացել, այսպես ասած, կապ ենք հաստատել քննչական կոմիտեի համապատասխան պաշտոնատար անձանց, հայտնել ենք, որ աշխատանքային ծանրաբեռնվածություն ենք, բացի այդ Գերագույն հոգևոր խորհրդի նիստ է, հետևաբար չեն կարող եպիսկոպոսները ներկայանալ։ Իհարկե այդ տեղեկատվությունն այդքան էլ չի հետաքրքրել մեր հարգելի վարույթ իրականացնող մարմնին եւ արդեն ծանոթագրեր են ուղարկվել, դրանց հաջորդել է արդեն ծանոթագրեր ուղարկելու գործընթաց բջջային հեռախոսներին, բայց քանի որ Գերագույն հոգևոր խորհրդի նիստներ բնականաբար եպիսկոպոսները չեն օգտվել հեռախոսներից եւ չեն տեսել այդ ծանոթությունները եւ հետագայում արդեն խորհրդի նիստը ավարտվելուց հետո մենք կապ ենք հաստատել քննչական մարմնի հետ պատրաստակամություն հայտնելու արդեն ավելի ուշ ժամի ներկայանալ եւ ներկայացել ենք, ոչ մի հրատապություն չկար ընդհանրապես եւ նույն ժամին 4 եպիսկոպոս հրավիրել քննչական մարմին, դրա նպատակը իմ կարծիքով Գերագույն հոգևոր խորհրդի նիստը հերթական անգամ տապալելուն էր միտված, բացի այդ ծանոթությունը անձը պետք է նախապես ստանա, առնվազն 2 օր առաջ, դրանում պետք է նշվի այն հստակ քննչական գործողությունը, որին պետք է անձը մասնակցի, այսինքն ծանոթագիր հանձնելն էլ որոշակի երաշխիքներ ունի օրենքով, որը պետք է ապահովի, որը բնականաբար չէր արվել, իսկ եթե ծանոթագիրը անմիջապես քննչական գործողությունից առաջ է հանձնվում, ապա վարույթ իրականացնողը պարտականություն ունի ծանոթագրում հստակ նշել ավելի վաղ ծանոթագիրը չհանձնելու պատճառները, ինչը մենք չունեինք նման դեպքում, այսինքն ակնհայտ ոչ իրավաչափ գործընթաց էր եւ հերթական փորձ է տապալելու ըստ էության ժողովը։ Իսրայելը կրկին ռմբակոծել է Լիբանանը, մարտի 12-ի եւ 13-ի դրությամբ թիրախավորվել են երկրի մայրաքաղաքի Բեյրութի կենտրոնական հատվածը, հարավային եւ հյուսիսային արվարձանները։ Հակամարտության սրացումից հետո առաջին անգամ հրթիռակոծությունը մոտեցել է քաղաքի հայկական թաղամասին Բուրջ Համուդին։ Մեզ հաջողվեց կապ հաստատել Բեյրութի Վանաձայն հայկական ռադիոկայանի տնօրեն Վիգեն Ավագյանի հետ։ Ռադիոկայանը ակտիվորեն լուսաբանում է Լիբանանում տիրող իրավիճակը, թե ուժգնացող հարձակման հետևանքները, թե տեղի հայության վիճակը։
Այսօր նույնիսկ Բուրչամուդի մեջ չենք հարվածվեցավ քիչ առաջ, երբ որ թիրախ դարձավ Իսրայելյան անօտաչու թրջող սարքիմը։ Նախ պետք է ասել, որ փարով հոգեբանական ճնշումը ահավոր է, երբ որ ցայները գլսեք, օտանավերը ձեր գլխում վերևն են 24 ժամ։ Անօտաչու թրջող սարքերը գտրչին եւ գեդաբնտեն գեդեվին։ Նախ այդ ճնշումը գա։ Երկրորդ, երբ պատկերասպյուրեն Եվ դարբեր գայանները համացանցեն, ընկերային ցանցերեն գտեսնեք այդ փուլ եկող շենքերը եւ ձեր աչքերում թիմած բահմը կպատկերացվի այդ երևույթները, որ գրնան գրկնվիլ նաեւ ցեզի համար, ձեր թաղամասի մեջ, ձեր շրջապատի մեջ գրնան չլալ, իմախտենք որ չլան, բայց նաեւ ձեր ուղեղի մեջ այդ պատկերները կստեղծեն ահավոր վախի վիճակ։ Ճիշտ է, կհաստատեմ խուջաբի մտնոլորտ չկա, բայց վախ կա, հատկապես դարեստերու մոտ, հատկապես մանուկներու մոտ, հատկապես դպրոցականներու մոտ։ Պաշտոնական տվյալներով Բեյրութում մինչև 2 միլիոն բնակչություն կա, շուրջ 50,000 հայ է ապրում։ Լիբանանը ոչ միայն մերձավոր արևելքի, այլև ողջ հայկական սփյուռքի ամենակենսունակ ու կարևոր գաղթօջախն է։ Լիբանանը հայությունը, որ անցնող 15, 20, 30 տարիներում Լիբանանի բոլոր դակնապները, դժվարությունները ապրած քաղուտ է, համայնք է, այս անկրվանին եւս գգրա այդ բادرազմեն հետևանքները։ Բարեբախտաբար մինչև այս բահս ֆիզիկական գորուստներ չունենք, մահեր չկան, բարեբախտաբար դարձյալ նաեւ մեր բնակարանները, կորզադեղիները, ինքնաշարժերը մնացած են անվնաս։ Բայց տնտեսական վնասը ահավոր է։ Այն իմաստով, որ կորզարանները գիսով դադրած են կորձերը անշարժած են եւ ժողովուրդը իր մորթին վրա գսկա այս պատերազմին հետևանքը։ Վերջին շաբաթվա ընթացքում ինտենսիվ հարձակումների պատճառով Բեյրութի հարավային արվարձանների բնակիչները լքել են իրենց տները։ Լիբանանի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ զոհվել է առնվազն 8 մարդ։ Լիբանանը եւ Լիբանանի 2/3-ը կարելի է ասել վերածած է պատերազմի դաշտի։ Ոչինչ կխնայվի այս պատերազմի մեջ, անօտաչու թրջող սարքեր, հրասայլեր, ուղղաթիռներ, օտանավեր եւ ամենեն կարևոր ասպարակային նաեւ բարոյ հոգեբանական ջնշումի բոլոր միջոցները իգործ կտրվին։ Իսրայելը իբրև նպատակ իր պատերազմին ընդրած է լիբանանյան Հեզբոլլա քաղաքական զինվորական գուսակցության ապազինումը գադարիել անստանդությունը։ Եվ իր նպատակին հասնելու համար որոշած է հարավային Լիբանանի մեջ 10-15 դրամակիցով ապազինյալ կոդիմը ստեղծել։ Հայությունը պետք է ասել, որ շրջաններն որոշ չափով հերույ է։ Հայությունը առավելաբար հաստատված է Բեյրութի արևելյան արվարձանի մեջ, հյուսիսային արվարձանի մեջ եւ ոչ հարավային։ Բեյրութի դարածքը այնպես մնա, որ հարավային արվարձանը համեմատաբար բնակված է իսլամ եւ հատկապես շիիտ բնակիչներով, իսկ արևելյան եւ հյուսիսայինը քրիստոնյա բնակիչներով։ Հայությունը կգտնվի հարաբերաբար ուրեմն ինչպես արևելյան եւ հյուսիսային դարածներում մեջ։ Հերավորությունը երկուքին միջև շատ երկար չէ, այսինքն 10-15 րոպե է, եւ մենք գտնվելով արևելյան շրջաններում մեջ գլսենք ռմբակոծումի ցայները եւ հաջող նաեւ գտեսնենք ցանոթ մեր բադիշկամներն եւ մեր դանիքներն։ Օրեր առաջ սկսված հարձակումից հետո 100,000-ավոր մարդիկ են տեղահանվել, հիմնականում դեպի Բեյրութ, բազմաթիվ վայրերում պայթյուններ են, ավերածություններ ու հրդեհ։ Լիբանանի իշխանությունների տվյալներով Իսրայելի հասցրած հարվածներից ավելի քան 600 մարդ է զոհվել, 800,000-ը տեղահանվել։ Ժողովրդի խաղաղ կյանքը լիովին խաթարվել է։ Միութենական ազգային ցերնակները չնչված են կամ հետաձգված են, իսկ ժողովրդային համախմբումները հետաձգված են։ Երկու օր առաջ սովորություն է Լիբանանի մեջ, որ միջին կարիթով Մեծիդանան Գիլիգիո Արամ առաջին վիճակար հայրաբեդը այցել է Սուպ նշան մայրը գեղեցի Բեյրութի գետրոնը եւ հոն ժողովրդային ընդունելության արժանանա։ Դարիներով այս սովորությունը երկու օր առաջ տեղի չունեցավ, որովհետեւ համախմբումները ինչպես ժողովրդային թատրած են։ Երկու օր վերջ Բուրչամուդի մեջ պիտի նշվի Կարասից մանգած եկեղեցու դոնախմբությունը դարձել միայն եկեղեցական արարողությունը որ տեղի պիտի ունենա ժողովրդային դոնախմբությունը մադաղի օրդություն դեղի պիտի ունենա, որովհետեւ մեծաթիվ ժողովուրդ չհամախմբվի եւ վտանգ չսպառնա այդ ժողովրդին։ Այս կացությունը ստերեոտիպ պիտի շարունակվի, որովհետեւ այս բահուց դրությամբ նախանշաններ չկան, երաշխիքներ չկան, որ մոդալուտ զինաթաթար կրնա հաստատվի, նաեւ դվյալներ չկան, որ քաղաքական դիվանագիտական ջիքերը ինչ որ արդյունավորում կրնան ունենալ։ Տագարակը
գասության վատտարացումը հղի է բոլոր վտանգներով։ Իբրև քաղուտ պետք է ասել լիբանանահայությունը այս գասության մեջ անդեր չէ։ Շաբթվան սկիզբը քաղուտի երեք կուսակցությունները միացել ժողովը գումարեցին եւ հանդես եկան հայտարարությամբ թելադրելով ժողովրդին խոջաբի չմատնվել նաև վեհապար հայրաբեդը Արամ վեհապար հայրաբեդը գոչով մտիմես միջին արևելքի քաղուտներուն ժողովրդին թելադրելով համախմբվել համայնքային գարուստների շուրջ գազագերբվել հոգալ գարիկավորներու պետքերը այս բոլորը ժողովրդին սկացնել գուտան որ ժողովուրդը առանցին չէ Լիբանանում հայկական բարեսիրական կառույցները գործում են նաև պատերազմների եւ ճգնաժամերի ժամանակ։ Սակայն ըստ Վիգեն Ավագյանի, եթե պատերազմը երկարաձգվի կամ ուժ գնանա, երկրում հումանիտար աղետ կսկսվի։ Գամ կգա վճռականությունը գա նաև այս տակտաբը հաղթահարելու, բայց հաջող գարելիությունները մեր ակնկալություններուն չափով չեն եւ վստահ գարիկը պիտի սկսվի եթե պատերազմը երկարի, որովհետեւ նաև հայության այլ հատվածներ ըլլան Լիբանան հայության գողքին, որովհետեւ մեղմացնեն ցավը եւ գարիկի այդ բաժինը թեթևցնեն այնքանով որ գրնան։ Այս բոլորը ստեղծած են որոշ մտորորդ, որոնց հաղթահարումը նեզմե պիտի բանջի որոշ ժամանակ եւ ջիկ։ Առավել անորոշությունը վաղվան հարցը միայն նյութականի չէ, քաղաքական անորոշություն, տնտեսական անորոշություն, միջև ուր կրն հասնել այս պատերազմը։ Հերանագար ունի այս պատերազմը, իսկ եթե պատահի այնպես որ իսրայելյան բանակը ինչպես որ շրջան գնեն լուրեր ծերնարգե ցամաքային ներխուժումի լայնածավալ եւ հասնի հարավային Լիբանանի ամենամոդակա քաղաքները մինչև ավելի վտանգավոր դեղեր ինչ կրնալալ գացությունը երբ որ ավելի կամ 1.5 միլիոն բնակիչ հանգարտ ստիպի կալ դեպի Բեյրութի արևելյան եւ հյուսիսային արվարձանն եւ դեպի հյուսիս։ Գիտեք այդ բարեսրությունները շատ կարեւոր են եւ իրենց նյութական արժեքեն ավելին փարոյական արժեքը մեծ է։ Այս հարցազրույցը ինքնին մեզ համար փարոյական մեծ նշանակություն ունի, երբ որ հայրենիքեն որևէ հերոստանգերություն, որևէ հաստատություն հիմնարկ գետակրկվի Լիբանանայությամբ, ադի մեզի համար ենթացել գուտա որ մենք առանցին չենք մեր դժվարություններում մեջ։ Ադիգա մեզի գխտանե մեր ուժերը ավելի գրտաբատկելու, ավելի բազմաբատկելու օժանդակությունները այո կշարունակվին գոր, օժանդակությունները շնորհակալ կորս կգադարեն գոր եւ պետք է որ շարունակվին մոդագա եւ ամիջական աբակային որովհետեւ գաղութը գարենա ոտքի մնալ որովհետեւ լիբանանայությունը գենսական քաղուտ է ամբողջ սպիրկի մեջ սովորական քաղուտ չէ լիբանանայությունը իր միութենական տրվածքով իր ասկային համանքային գառուցվածքով իր մարտուժի եւ այլևայլ գարելիություններով Լիբանանահայությունը եւ Լիբանանը եղած է սպիրկի սիրտը յուրահատուկ նշանակությամբ քաղուտը որտեւի մայր Հայաստան առաջին փութացողներն եղած է երկրաշարժի օրերեն մինչև օրերս եւ ամեն անգամ որ գարիկը սկսվի դարձել իր պատրաստակամությունը մի դայտնաս քաղուտը դարձել մի դիլ առաջին շարքերով վրա գասկած չկա դուր բայց հիմա պայմանները այնպեսին են որ ինքը գարիկ ունի աջակցության եւ զորակցության Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանում մարտի 12-ին քննվում էր Ստեփան Ասատրյանի ընդդեմ հայ առաքելական Սուրբ եկեղեցու գործը, որով կարգալույծ քահանան վիճարկում է ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական տնօրինությունը իրեն կարգալույծ հռչակելու վերաբերյալ։ Դատարանը պարտավորեցրել էր հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցուն վերականգնել Ստեփան Ասատրյանի նախկին կարգավիճակը եւ ծառայությունը Սուրբ Հովանավանքում։ Ստեփան Ասատրյանը այս նիստին եւս չէր ներկայացել։ Փաստաբան Արա Զոհրաբյանը նախորդ նիստի ժամանակ բացառք էր հայտնել դատավոր Սիմա Աբովյանին ու հիմնավորել էր անվստահություն հայտնելու պատճառները։ Արա Զոհրաբյանի խոսքով այս գործը չի կարող քննվել դատարանի լիազորությունների տիրույթում, քանի որ կողմերը միմյանց հետ աշխատանքային փոխհարաբերությունների մեջ չեն։ Այսօր դատավոր Սիմա Աբովյանի վարույթում քննվող Ստեփան Ասատրյանի դեմ Հայաստանից առաքելական Սուրբ եկեղեցու գործով ուրեմն բացարկի վերաբերյալ որոշումը հրապարակվեց, դատավորը մերժել էր բացարկի, ինչպես մենք եւ ակնկալում էինք, եւ քննարկվեց մեր միջնորդությունը, որի հետ կապված պետք է որոշում կայացնի, այսինքն հայցի ապահովումը վերացնելու մասին միջնորդությունը պետք է քննարկի որոշում կայացնի, այդ մասով էլ մենք այդպես հուսադրող բան չենք կարող ասել, որովհետեւ
մեր կարծիքով դատավորը չունի այդ անկախությունը, որ ինքը կարողանա քննել, այդ պատճառով էլ մենք բացառք ենք հայտնել։ Դատական մյուս նիստի ժամանակ Արմավիրի մարզի Առաջինակյանի ընդհանուր իրավասության դատարանում քննվեց Արամայիս Թախմազյանը ընդդեմ Մայրաթորի գործը։ Նա նույնպես կարգալույծ քահանա է։ Փաստաբան Արա Զոհրաբյանը դարձյալ բացառք հայտնեց դատավոր Հովհաննես Մելքոնյանին, քանի որ հայցը ըստ նրա չէր կարող վարույթ ընդունվել, որովհետև օրենսդրությամբ ամրագրված է, որ պետությունը չի կարող միջամտել եկեղեցու գործերին։ Սահմանադրության 18-րդ հոդվածի Հայաստանի Հանրապետության Հայաստանյան Ծառայողական Սուրբ Եկեղեցու Հարաբերությունների մասնավորի 2-րդ հոդվածի Խրճի ազատության և կրոնական կազմակերպությունների մասին օրենքի 10-րդ հոդվածի կանոնակարգումից հետևում է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Հայաստանի Ծառայողական Սուրբ Եկեղեցու ինքնակառավարումն իր նվիրատվության սահմաններում։ Պետությունը չի կարող միջամտել եկեղեցու օրենքին անպատասխանող գործունեության և ներքին կյանքին։ Ըստ փաստաբանի, դատավորը ծանր կացության մեջ է դրել հոգևորականներին եւ հավատացյալներին։ Այդ մասին է վկայում նաեւ Արագածոտնի թեմի հոգևոր դասի վերջերս հրապարակած հայտարարությունը, որով քահանաները իրենց անհամաձայնությունն են հայտնում դատարանի որոշմանը։ Հայտարարության մեջ նշվում էր, որ կարգալույծ հոգևորականները աշխարհական անձեր են եւ դատարանի որոշումները անհամատեղելի են եկեղեցական կանոնի հետ։ Բացառք հայտնեցինք դատավորին, ըստ էության նույն հիմքերով ինչ որ նաև մյուս դատավորներին ենք հայտնել, մենք չենք վստահում այս դատավորներին, որովհետև իրենք հայցադիմը ընդունելով վարույթ, որի իրավունքը չունեին, նաև ըստ էության հայցի բավարարման ուղղված որոշում են կայացրել, այսինքն պարտավորեցրել են Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն եւ այլ անձանց, որպեսզի ապահովեն այս աշխարհիկ անձանց պաշտոնավարումը հոգևոր հովվի պաշտոնում։ Սա բնականաբար առաջացրել է շատ խնդրահարույց հարցեր եւ անհամատեղելիություն է առաջացրել նաեւ հոգևոր դասի մոտ, ըստ էության նրանք կանգնել են ընտրության առջև, կամ մի կողմից պետք է դատանի որոշումը կատարեն հակադրվելով եկեղեցական իրենց կանոններին եւ իրենց ներքին խղճին ու համոզմունքին, ու դրանով սրբապղծության, այսպես ասած, մեղքի մեջ ընկնեն։ Մյուս դեպքում, եթե իրենք պահում են եկեղեցական կանոնները եւ իրենց ներքին համոզմունքով են ղեկավարվում, ապա ստացվում է իրավախախտ տիրույթում են հայտնվում։ Սա բնականաբար հենց այն պարադոքսալ որոշման բացասական հետևանքն է։ Մարտի 11-ին Արմավիրի մարզի Առաջինակյանի ընդհանուր իրավասության դատարանում մեկ այլ նիստ էր տեղի ունեցել։ Մասյացոտնի թեմի նախկին առաջնորդ Արման Սարոյանի հայցով գործին ներգրավել էր նաև Ռուբեն Վարդապետ Զարգարյանին, որը Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական տնօրինությամբ նշանակվել է Մասյացոտնի թեմի առաջնորդական տեղապահ։ Փաստաբանի դիտարկմամբ այս 3 գործերում էլ ակնհայտ է, որ դատավորները ճնշման ներքո են գործում։ Օրենսդիրը հստակ ասում է, որ պետությունը չի կարող խառնվել եկեղեցու ներքին գործերին։ Տեսեք, եկեղեցու ներքին գործերը եւ եկեղեցու ներքին կյանքը դա հոգեվոր կրոնական հարցերին են վերաբերում, որտեղ օրենքները չեն կարող աշխատել։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանն էլ է այդ դիրքորոշումը արտահայտել եւ բազմաթիվ վեճերով ուղղակի ասել է չեք կարող միջամտել եկեղեցու ինքնակառավարման իրավունքին։ Սա շատ նորմալ գործընթաց է, որ եւ այստեղ այն վեճերը, որը հիմա հրահրված են այդ 3 նախկին հոգեվորականների կողմից, հենց վերաբերում են այդ դաշտին։ Մասյացոտնի թեմի քահանաները եւս հրապարակված հայտարարությամբ իրենց հավատարմությունն էին հայտնել Մայրաթոր Սուրբ Էջմիածնին եւ ընդգծել, որ քահանայական ծառայությունը հիմնված է Աստծո հանդեպ հավատի, կանոնական ուխտի, եկեղեցական կարգին հավատարմության եւ խղճի ազատության վրա։ Որևէ դատարան կամ աշխարհիկ իշխանություն իրավասու չէ պարտադրել որոշումներ, որոնք դեմ են դավանանքին եւ եկեղեցական կանոնին։